Բարև պարոն Մամուլյան։ Բարև Անիսեն։ Պարոն Մամուլյան, եկեք խոսենք ձեր ծննդավայրից, որտեղ են գալիս ձեր արմատները։ Արմատները շատ խորն են։ Ես Վրաստանից եմ, Վրաստանից Մարնուելի շրջանի Խոխմելի գյուղում, որտեղ բացառապես հայեր էին ապրում։ Մեր տոհմը Մամուլյանների սերում է, սակայն ըստ ուսումնասիրությունների Նախիջևան։ Նախիջևանից Վրաստան, Մարնեուլի շրջան, նաև Կոդա մեծ ավանք է այդպիսի, և այդքան։ Պարոն Մամուլյան, իսկ ինչու հենց խոհարարի մասնակցությունը, այլ ոչ թե քաղաքական գործիչ կամ նկարիչ, քանի որ ձեր կեցվածքը այնպիսին է, ձեզ չճանաչելով ես կպատկերացնեի, որ դուք զինվորական եք։ Իրականում ես ամբողջ կյանքս երազելու ժամանակ, իհարկե ես հիմա էլ եմ երազում, եթե մարդ չի երազում, գտնում եմ, որ նա արդեն չկա որպես այդպիսի։ Բայց երիտասարդ ժամանակ, արդեն ձևավորվելու ժամանակ երազել եմ դառնալ սպա, բայց չհաջողվեց։ Ինչու՞, որովհետև գործերը, ես այդ ժամանակ սպորտով եմ զբաղվում, և իմ գործերը տվել էին Լենինգրադի, այսպես է կոչվում, Լենինգրադский военный ինստիտուտ ֆիզիկայի կուլտուրի սպորտը։ Երբ որ եկավ այդ հրավերքը, որ պիտի գնայինք, միայն հայրս էր համաձայն անդամների, երբ որ հրավերն եկավ, հայրս էր հրաժարվեց, այսպես վերջը մի քիչ արդեն ընկճված էի, և նորից հայրս, այնտեղ արդեն գիտեք, դե գնանք այստեղ սովորենք, և այլն, իմ անունը չտամ, ինձ համար մեծ շատ վատ տարա այդ ամեն ինչը, և վերջը հայրս նորից դե այստեղ գնանք, այնտեղ գնանք, մի ուսումնարան կար, 17 ուսումնարանը, որտեղ իր դասընկերներ տնօրենը, ուզում ես գնանք ասել, ինձ համար մեկ էր մեծ աշխուր, բայց ես հիմա համարում եմ, որ դա պատահականություն էր, բայց երբ որ ես վերջերս հիշում եմ, դեռ շատ փոքր ժամանակներից ես իմ տատիկիս հետ երկանք էի աղում, փողինդ էի պատրաստում, խաշիլ էի պատրաստում, ես հասկացա, որ դեռ այդ ժամանակ ինչ-որ այդպես համերի նկատմամբ անդազեր չեմ նայել։ Ընդհանրապես հայկական խոհանոցը իր բնույթով շատ բազմազան է և իր համային նրբերանգներով շատ հարուստ է։ Ու մեր պապերը մեզ թողել են մշակութային մեծ պատմություն։ Ինչպես նշեցիք ձեր տատիկի հետ, դուք ինչ-որ բաներ եք պատրաստում։ Իսկ քրիշեք այն ուտեստը, որը ձեր տատիկն են պատրաստել, և հիմա դուք եք օգտագործում ձեր առօրյա ուտեստների մեջ։ Երևի հասկանալի է, որ շատ են այդպիսի հարցեր ուղղել, թե որն է քո սիրած կերակուր, առաջի կերակուրը։ Իմ ամենասիրած կերակուրը, այո, տատիկիս պատրաստած խաշիլն էր, փոխինդից պատրաստած խաշիլ։ Եվ ես հիմա, որ արդեն պատկերացնում եմ, գիտեմ, որ դա կենսաբանական նաև երևույթ է, մարդը ամենավերջում մոռանում է համի և ույրի հիշողությունը։ Եվ այստեղ ամրագրվում է նորից, որ մինչև հիմա ես հիշում եմ այդ ույրը, այդ համը, և չեմ կարողանում գտնել։ Տեսեք, նույնիսկ 40 տարվա խոհարարական փորձ ունեմ, բայց այդ խաշիլը և հոնե սպաս էր ասում, հոնապուր, հոնից ապուր էր, տեղեկանը նոյեմբերային շրջանում ասում եմ փշեջուր, Արցախում ասում են հյունի ապուր, հյունի խեցուր, և այլն։ Այդ կերակուրը ինքը շատ մեծ կուլինար չէր իմ տատիկս, ասեմ, բայց այդ երկու կերակուրը, որ պատրաստում էր, ես և տեսողական, այսինքն գույնը և համը անկրկնելի էր։ Հոնի, այդ հոնե սպասը նույնիսկ, ես այդ գույնը միջև հիմա չէի կարողանում գտնել, թե ինչից է այդ գույնը հիշում եմ։ Եվ իմ մեծ քույրս մի անգամ ուղղակի հարցրեց, ասի, գիտես, ոնց պատրաստում եմ այդ տատիկի պատրաստած գույնը չեմ կարողանում ստանալ։ Ասեց, ինչ ես անում, ասեց, լսի, բա դու չես հիշում, որ այդ հոնի չիրը ինքը եռացնում է, նոր է չորացնում։ Հասնում է գաղտնիքը դրա մեջ։ Գաղտնիքը դրա մեջ։
Պարոն Մամուլյան, ինչպես գիտեք, հայկական խոհանոցը մեր հայ կանանց մոտ կազմում է օրվա անբաժան մասնիկը։ Բայց այնուհանդերձ այսպիսի մի ասացված կա, ասում են լավագույն խոհարարները տղամարդիկ են։ Ինչպես եք դիտարկում այդ հարցը։ Ճիշտ են ասում, մի հավաք։ Ինչու՞։ Որովհետև տղամարդիկ միշտ սովոր են այդպես գլուխ կողալ անել դրանից է։ Սա մի քիչ կատակով, բայց իրականում խոհարարի աշխատանքը վերնաշանի ծանր աշխատանք է։ Հատկապես հանրային սահմանից խոհարարի։ Եվ այստեղ իհարկե կանայք մի քիչ են տարումով հետ դրա համար, որ ծանր աշխատանք։ Մի այլ հանգամանք կա, կենսաբանական։ Մեր բոլորիս մոտ մեր համահոտային հատկանիշների համար պատասխանատու օրգանները նույնն են համարյա, որպես այդպեսի։ Եվ ոչ թե համարյա նույնն են։ Բայց նրանք որպես արտադրանք կամ զգացական արտահայտություն տարբեր են բոլորիս մոտ։ Եվ հատկապես կին տղամարդ, այստեղ մի քիչ տղամարդկանց մոտ ավելի զգայուն է, մի քիչ ներող է։ Բայց ով կարող է պատրաստել մայրիկից համար, ոչ մեկ։ Ոչ մեկ։ Այստեղ գալիս է այս հանգամանքը երես մեկ անգամ ապացուցելու, որ կերակրատեսակ պատրաստելը եւ կերակուրը եւ այդ գործընթացը ընդհանրապես մի հոգեվոր միջակ է։ Որովհետեւ դա կապ ունի թե դու ինչ տրամադրվածությամբ ես պատրաստում։ Եվ կերակրատեսակը ունի պատրաստելիս ունի բնավորություն, զգում է բնավորություն ունի եւ շատ ավելի հատված է վիրավորվելու, եթե հենց այնպես ես մոտենում իրեն։ Եթե դու քեզանից դրական լիցքերով չես լիցքավորում կերակրատեսակին, դու կարող ես ուղղակի չակնկալել, թե նա ինչպիսին պիտի լինի, անկառավարելի, ավելի ցածր որակի պիտի լինի։ Եթե դու նրան լիցքավորում ես դրական լիցքերով, իսկ լիցքավորելիս դու պատրաստելիս այստեղ պիտի ունենաս միայն դրական մտքեր։ Չէ՞ որ միայն հայերենով է խոհարար կոչվում միտ արարող, խոհ արարող։ Այլ լեզուներով դուք փոխեք, ոչ մի տարբերակով դա չի կրկնվում, խոհարար կամ խոհարարող։ Եվ այստեղ այդ արարելու պահը բնական է դու պիտի ունենաս միշտ դրական զգացողություն, դրական լիցքերով։ Պարոն Մամուլյան, յուրաքանչյուր մասնագիտություն ունի իր պատվի ու պատասխանատվության կոդեքսը։ Յուրաքանչյուր մասնագետ ունի իր երթման տեքստը, անաչառ ծառայելու ժողովրդին կամ հայրենիքին։ Որն է լավ խոհարարի աշխատանքի կարևոր կարգախոսը։ Չեմ համարում լավագույն խոհարար, ամենալավագույն, ամենաամենը։ Ես համարում եմ, որ իմ մասնագիտության տիրապետում այնքանով, որքանով ես տիրապետում եմ։ Բայց այստեղ մի հանգամանք կա։ Մենք որպես կազմակերպություն խոհարարական, արդեն մի քանի տարի աշխատում ենք դրա վրա, որ ունենանք մի տեքստ երթնակալության։ Ընդհանրապես երթնակալության մշակույթ ձևավորենք։ Ավարտելուց հետո պիտի ուսանողը երթվի, որ ինքը պիտի ծառայի, ազնվորեն ծառայի մասնագիտությանը, ոչ մարդու, ոչ մասնագիտությանը, որովհետև այդ մասնագիտությունը իհարկե շատ մասնագիտություն նույնպես կապ ունեն անմիջական մեր հասարակության առողջության, մեր հասարակության մտածելու կարողության, մեր հասարակության ընդհանրապես ընկալումների, աշխարհընկալման, նրա ընդհանրապես գործունեության սկզբնամասի հետ, այսինքն ստարտի հետ։ Եվ հարկավոր է, իսկ խոհարարը շատ դեպքերում մենակ է աշխատում, շատ դեպքերում մենակ է մնում, ինքը, մթերքը և պարագա։ Երինքը պիտի կերակուր պատրաստի և շատ բան կարող են լինել այդ պատրաստելու ընթացքում։ Տեսնող չկա, ոչ իման չկա, գայթակղությունը մեծ է։ Ուրեմն պիտի մենք երթվենք, որ մենք երթվում ենք ծառայել խոհարար մասնագիտությանը, որովհետև սա մի անձեռնամխելի մի դաշտ է այդ մասնագիտության տիրույթը, որտեղ պիտի լինել բացառիկ ազնիվ, բացառիկ նվիրված մասնագիտությանը և մանկությանը։
որովհետև մենք ունենք գործ մարդու հետ։ Մարդը անքննելի արժեք է։ Դրա համար մենք հիմա աշխատենք եւ աշխատում ենք դրա վրա, որ մի լավ տեքստ ունենանք եւ մեր ստուդիան խորհրդական եւ նաեւ առաջարկենք նաեւ պետական համակարգի, որտեղ մենք շատ սերտորեն համագործակցություն ենք պետական ստուդիաների հետ, որպեսզի նորաբար այդ խորհրդը մուտք գործելու իր աշխատանքային ոլորտը երկրի, որ ինքը պիտի ազնիվ լինի։ Որ ինքը պիտի ազնիվ լինի։ Սա շատ կարևոր համանուն է, որ ինքը պիտի նպատակասլավ լինի, որ ինքը պիտի նվիրված լինի, որ ինքը պիտի հայրենասեր լինի, որ ինքը պիտի մարդասեր լինի։ Այո։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ դուք եղել եք տարբեր երկրներում եւ փորձել եք տարբեր ազգերի ուտեստները։ Իսկ մեր հայկական ազգային խոհանոցը կարող է դարձնել աշխարհի լավագույն խոհանոցների շարքում։ Ինչ եք կարծում։ Մեր ազգային խոհանոցը խիստ անհանգստացնում է մեր երդվյալ թշնամի ազգերին, իր կատարյալ լինելով, բազմազան լինելով եւ իր մարդկային լինելով։ Բայց ընդհանրապես խոհանոցը, ինչպես նաեւ այլ մշակութային ժառանգություն, դրանք ոչ թե այլ ազգերի հետ այքարելու, պատերազմելու, այո, այքարելը հա, բայց պատերազմելու միջոց են, այլ ազգերի հետ շփվելու, երկխոսելու, նորմալ ազգերի, նորմալ, բայց ոչ թե այն ազգերի, որոնք շրջապատում մենք նաև, որոնք իրենց այստեղ լինելը, իրենց տարածաշրջանում հայտնվելը ուզում են ապացուցել նաև երաժշտական միջոցով, խոհանոցի միջոցով։ Իզուր ջանքեր, իզուր ուղղակի։ Խոհանոցը ցույց է տալիս, թե այս տեսակը, այս կերպը, այս հանրույթը, այս ազգը ինչով է զբաղվել, ինչով է զբաղվում եւ ունի արդյոք արմատներ այս տարածաշրջանում։ Դա մեր խոհանոցը ցույց է տալիս։ Եվ այստեղ է, որ մենք պայքարի ունենք պայքարի միջոց եւ պայքարի նաեւ անհրաժեշտ։ Ինչպես գիտեք, մեր մոտ գաստրոտուրիզմը զարգացած է եւ այլ երկրներից գալիս են մեր մոտ զբոսաշրջիկներ եւ փոխում են մեր ուտեստները։ Իսկ ինչու ամբողջ աշխարհում չկա հայկական խոհանոց արտահայտությունը։ Միգուցե դա մեր բացողումն է։ Որովհետև հենց հիմա դուք խոհանոցի փոխարեն արտահայտվեցիք գաստրո, չգիտեմ ինչ-որ տուր։ Եթե դուք ասեիք խոհարարական տուր, դուք կնպաստեիք, որ նշվեր որպես խոհանոց։ Սա իմիջիայլ է։ Գաստրո ասած այն խոհանոցային տուր է։ Բայց այո, եթե համարենք, որ դեռ առայժմ գոնե խոհարարական համաշխարհային ասպարեզում մեր խոհանոցը այնքան էլ լավ ներկայացված չէ, չնայած ես դրանում այնքան էլ համամիտ չեմ, որպես խոհարարներ համաշխարհային ասպարեզում շատ լավ հայ խոհարարներ կան եւ ներկայացնում են։ Այո, հայկական խոհանոցը ներկայացված չէ, որովհետեւ համակարգված չէ։ Համակարգված չէ, ցավոք սրտի, դա գալիս է դեռ սովետական միության ժամանակաշրջանից։ Եվ բոլոր երկրները սովետական միության ձևավորեցին եւ ունեցան ինքնազգային խոհանոցը, ամրագրելով պետականորեն, մենք չունեցանք։ Հիմա այդ քայլերը մենք նախաձեռնել ենք, բայց սա մի տարվա, երկու տարվա քայլեր չի։ Համապարփակ ծրագիր եւ համակարգված ծրագիր է պետք, հայեցակարգ է պետք, որը մենք արդեն արել ենք եւ դեռ չենք ներկայացրել կառավարությանը, որովհետեւ հայտնի խարավիճակը իրավիճակը չթողնեց, բայց մենք արդեն այդ ծրագիրը, այդ հայեցակարգը պատրաստ է եւ կներկայացնենք, որտեղ մենք ցույց ենք տալիս, թե ինչպես կարելի է հասնել այն մակարդակին, այն իրավիճակին, երբ որ մեր խոհանոցի մասին խոսեն հարգանքով բոլորը, բայց այստեղ օտարից նեղանալ պետք չի։ Մենք մեզանից։ Այո, մենք նախ եւ առաջ ինքներս պիտի ճանաչենք, ինքներս պիտի հաստատենք, ինքներս պիտի վստահ լինենք, որ ուրիշից պահանջենք։ Այդ քայլերը կարճ են, այդտեղ ես չեմ կասկածում, կարճ են եւ մենք հասնենք այս նպատակին։ Հիմա պիտի տապակենք չրերը։ Լավ, ես ինչքան կարողացա գեղեցիկ կտրատեցի։ Ես տեսնում եմ, որ շատ ներվեցի, այո,
Ես իմ ոգին ներդրեցի այդ ուտեստի մեջ։ Այո։ Թեկուզ մի փոքրիկ մասնիկն է, կազմում այդ ուտեստի կտրատելով։ Պարոն Մամուլյան, քիչ ձեր առաջին ուտեստը, որ պատրաստել եք։ Ուտեստը չէ, բայց առաջին գործը խոհանոցում ես գիտեմ, հիշում եմ, մեկ մեշոկ կարծեմ, եթե չեմ սխալվում, համարյա բրինձ տվեցին, որպեսզի մենք ես ընտրեմ։ Ու սկսվեց այդ մի մեշոկ բրինձը ընտրել։ Դա գերավ ռեստորանում է 79 թվականին, առաջի այսպես գործնական իմ քայլերն էր, որպես պրակտիկան, հենց գնացի, այդ մեշոկը դրեցին ձենը, ասին այդ բրինձը պիտի ընտրել։ Ու սկսեցի ընտրել։ Ասում են, որ համարտի սիրտը գրավելու համար ճիշտ ճանապարհը անցնում է կերակրափողով։ Իսկ ձեր պարագայում ձեր դիպլոմը դժվար է եղել գրավել պրոֆեսիոնալ խոհարարի սիրտը։ Չէ, միշտ դժվար։ Հենց տեսա ես հանձնվեցի։ Եկեղեցությունից։ Հա, այդ ձեր զարտացի հանձնվեցի, քանի որ հենց ինքն էլ ինձ տեսավ, ես տեսա, որ սկսեց արդեն մի տեսակ այդպես հոսանք հարվածի նման այդպես։ Կատակ եմ անում, մենք շատ ներկայացնակ հանդիպեցինք իրար, այո, ինչ-որ չափով ընտանիքի ամրության համար լավ երազին պատրաստելը շատ կարևոր է։ Բայց միգուցե, չգիտեմ, պատահական է, բայց դրության է պատահականություն չի, մի բախտը բերել է, ինքնին շատ լավ պատրաստել է։ Երբեք որևէ առավոտությունից չեմ ունեցել, մինչև հիմա անանալու։ Այստեղ տեսեք սողը գցեցին, առավոտին, բայց սողը չեն տաղալ։ Սողը ինքան, որ մի քիչ տես, գույնը թափանցիկ է դա, այո։ Հիմա կոնյակ ենք ավելացնելու, այս պահը հենց ամենակարևոր պահը։ Այո։ Ու ես վարել։ Այո, պատի։ Սրտով չեմ պայծնում ես, հոստալիս եմ քեզի ջան, մի օր չենք։ Ես հիմա պետք է խաղեր դա։ Ոչ, հիմա պիտի հանանենք ոտարը պրպերով ու մի հատ ոտկա շետում եմ։ Այո, մենք այդ չրերը և սոխը հարստացրինք կոնյակով, այսինքն արարատյան դաշտավալի կենարար արևի բույրով, որովհետև սպիրտը ցնդեց, արևի բույրը, խաղողի, կոնյակի այդ բույրը մնաց այստեղ։ Հիմա այս ամենով լցոնում ենք ձկները, մենք ես դնում ենք այստեղ այդ վարլական ամամիստերի վարգատման կենտրոնի կազմակերպության։ Այո, հասարակական կազմակերպության մասին դուք ինձ ուղեցիք, ես է ստեղծվել, ինչ գործունեություն եք ծավալել, նաև ես տեղյակ եմ, որ դուք բանահավաքության միջոցով բացահայտել եք Կիլիկիա Բագրատունյան։ Այո, Ամիի խոհանոցն է։ Ամիի խոհանոցն է։ Այո, բայց մինչ այդ ես այստեղ բան ցույց տամ, այո, արդեն 14 տարի համարյա։ Այսինքն մենք արդեն շուկայում կամ իրականության մեջ մեր կազմակերպությունը ձևավորվել է 2007 թվականին, գոյություն 2007 թվականին։ 2007 թվականից մենք զբաղվում ենք ազգային խոհանոցի վերականգնման, նրա զարգացման և տարածման։ Իհարկե ուսումնասիրությունները մենք իրականացնում ենք և մատենագրերում, և դաշտային աշխատանքների միջոցով մեր ուսանողների, նաև ազգագրագետների, ովքեր մեզ լուրջ օգնություն են ցուցաբերում, և վերականգնում ենք մաս առ մաս, հատիկ առ հատիկ մեր ազգային խոհանոցը։ Սոուսը ցերեցին, քանի որ այնտեղ հյութ առաջացավ, կոնյակից, չրերից, սոխից, դրա մեջ ավելացրինք սպասել և մրցեցինք։ Հիմա դուրում են ջրով։ Շատ համար բան։
30 200 աստիճան Այո։ եւ 18-ից 20 րոպե։ Այո, մեր կազմակերպությունը արդեն ավելի քան 14 տարի զբաղված է մեր խորհրդի ուսումնասիրման եւ վերականգնման։ Մենք ունենք շատ լավ թիմ։ Մենք ունենք միլիոնների թիմ։ Հասարակական կազմակերպությունը հասարակական աշխատանքը, որը չի ընդհանրում որևէ ակնկալի, որևէ ակնկալի չկա այդպես շահույթի, մեր թիմը աշխատում է որքան կարող է։ Մենք իրականացրել ենք, տեսեք, այդ հավաքությունը մի կողմ, մենք արդեն համարյա կարող ենք զեկուցել մեր հանրությանը համարյա ամբողջությամբ, որ վերականգնել ենք մեր 10 մարզերի խոհանոցը։ Մենք կարող ենք զեկուցել մեր հասարակությանը, որ երկիրը զբոսաշրջության առումով գրավիչ դարձնելու գործում մեծ նոմա ենք ներդրել։ Եվ պատահական չէ, որ 10 թվականին National Geographic ժուրնալը, հայտնի ժուրնալը, Հայաստանը համարեց 5 առավել հետաքրքիր խոհարարական մասով 5 ավելի հետաքրքիր երկրների շարքում դասեց։ Սա նույնպես մեր կազմակերպության նաև աշխատանքի արդյունքում է։ Այսօր մեր խոհանոցի մասին արդեն խոսում են ավելի զգաստ, ավելի այսպես ոչ կամարանքով։ Մենք դրան հասանք արդեն խորհրդական փառատոների միջոցով։ Տոլմայի փառատոնը 11 թվականից մենք իրականացնում ենք, Խորովատի փառատոնը 2009 թվականից, Տոնատիսական կերակրատեսակների փառատոնը 2009 թվականից։ Մենք տարբեր երկրներում, սկսած Արգենտինայի մինչև Ավստրալիա արիվ ենք ունեցել ներկայացնելու վերածնային խոհանոց։ Ներկայացնել հավուր պատշաճ։ Այսօր նորից մեր երկրում արդեն ազգային խոհանոց նկատմամբ հետաքրքրություն ունեցել է։ Հետևաբար նաև դրսում արտասահմանցիների կողմից։ Հետաքրքրությունը մեծացել է նաև տեղի գործարանների շրջանակներում։ Ավելի արդեն, եթե մի 5-10 տարի առաջ չէի գտնել մի գործարան կամ ավելի քիչ հետաքրքրված մարդիկ կարող էին տեսնել ազգային խոհանոցի ազգային խոհանոցը դավանող ռեստորան շրջանառելու մեջ, այսօր հիմա հետաքրքրությունը մեծացել է այդ առումով։ Գիտեք, բավականին խոհարանների համախմբան գործ մեծ ներդրումով։ Մենք ունենք նաև ստուդիա, մենք դպրոց ունենք, մենք այն ինչ-որ հավաքագրել ենք, մենք փոխանցում ենք մեր եկող սերնդին։ Որովհետև վստահ եմ մշակութային ժառանգությունը, եթե մի գզրոցից վերցնում ես դնում մի գզրոց կամ գիրք ես տպագրում, դեռ դա չի նշանակում, որ դրա այդ ժառանգությունը ապահովագրեցի դու գործառումից։ Հարկավոր է ժառանգությունը փոխանցել եկող սերնդին։ Եվ մենք այդ գործառույթը իրականացնում ենք։ Մեր սաները այսօր Երևանում ես հիմա չգիտեմ այդպիսի վիճակներ, բայց շատ ռեստորաններ գնում են, պատահական տեսնում են, որ մեր շրջանավարտն է, Ավագ խոհարը։ Այսօր մեր ստուդիայի 12 թվականից մենք ունենք խոհարական ստուդիա։ Եվ 12 թվականից մենք իրականացնում ենք, մենք այդ մշակութային ժառանգության փոխանցումը եկող սերնդին իրականացնում ենք որքան կարողանում ենք, գիտեք ինչ, ես չեմ ասում, թե այն ինչ մենք անում ենք ամենաճիշտն է և ամենաճիշտ միջոցն է, հարցը սրա մեջ չի, բայց մենք երբեք չենք կանգնել, մենք երբեք չենք սպասել այլ հակակություններից ինչ-որ օգնություն, չգիտեմ ինչ, մենք արել ենք այն ինչ կարող ենք անել, առանց սպասելու, առանց ակնկալիքի, և ես խորհուրդ եմ տալիս ընդհանրապես մեր հասարակությանը, մարդիկ, ովքեր կարող են ինչ-որ բան անել, հետ կարևոր չի, թե այդ անելուն ով է նպաստում կամ ինչ անում, եթե դու կարող ես, ի նպաստ մեր մշակութային ժառանգության պահպանման, ի նպաստ մեր երկրի հզորացմանը, իսկ դա իրականում երկրի հզորացում է նշանակում, ես վստահ եմ, մեր ծրագիրը եթե անցնի ընդունվի այդ հայեցակարգը, ես վստահ եմ, որ խոհանոցը վիճակի է քարշակի դեր վերցնելու տնտեսության զարգացման առումով, քարշակի դեր, հենց քարշակի։ Ես խոհանոցը կարող եմ իր հետևից տանել գյուղատնտեսությունը տանել, արդյունաբերությունը տանել, ճանապարհաշինությունը տանել, չգիտեմ ամեն ինչ, շինարարությունը եւ այլն։ Խոհանոցը ի վիճակի է։ Եվ մենք պատրաստ ենք, եւ մենք այդ նյութերը այդ բազան ունենք։ Այդ բազան ունենք, խնդրեն, եկեք
համախմբվենք եւ անենք այդ աշխատանքը։ Դա կարևոր բան է, երբ համախմբվածություն Երբ որ աշխատելու պատրաստականություն է լինում։ Գիտեք, եթե մենք ցույց ենք, բազում պատճառ կարող ենք բերել, որ այդ կամ այն գործը չանենք։ Եթե ցույց ենք, բազում պատճառ, նույնիսկ շագերտներով ասենք, հիմնավոր պատճառներ։ Եթե մենք նվիրան ենք, մենք կարող ենք գտնել ձևը աշխատելու մեր ոլորտի, մեր հասանելի միջոցներով, անել այն ինչը կփոխի մտածելակերպը այս ոլորտում, փոխի մտածելակերպը, փոխի ճանապարհը, որը կտանի մեզ դեպի զարգացում, դեպի ձեռքբերում։ Որքան մենք ուր տանք եսի ճղճին գաղափարին, այնքան մենք հեռու կլինենք մենքի կառուցողական եւ ստեղծարար գաղափարից։ Ես մենքի կողմնակից։ Ինչ նախագծեր ունեք, պարոն Մամուկյան։ Մենք համատեղ աշխատանքի նախագծեր ունենք ամբողջ Հայաստանում, մարզերում ներկայացնելու եւ համանոց եւ գործողություններ։ Դա բացառիկ մի երևույթ է համագործակցության մի լավ արդյունք, որտեղ երկու շաբթան ժառանգություն, գործողությունների վարկանիշը համատեղ են հանդես գալիս եւ շատ մեծ արդյունավետություն, որովհետեւ զբոսաշրջիկին հնարավորություն է ստեղծվում միանգամից ծանոթանալու երկու մշակութային լուրջ ժառանգության հետ, շատ լուրջ, ես ուզում եմ ասել ևս նկարեմ, շատ լուրջ, եւ մարդիկ ովքեր խոհանոցը համարում են ոչ այդքան շատ լուրջ մշակութային ժառանգություն, ուզում եմ, որ այդ մարդիկ առավոտյան լավ սառաջում խմեն, որովհետեւ կազմելու եւ լավ մտածելու համար մեր գեներալ ջուրը շատ է։ Իսկ ձեր նախագծերում կա պրոյեկտ, որպեսզի ընդգրկեք տնային տնտեսուհիներին, որպեսզի սկսեն պատրաստել, քանի որ շատ տնային տնտեսուհիներ, երբ որ ամուսնանում են, չգիտեն պատրաստել, բայց խնդրում են թող ոչ ոք չվիրավորվի, սա ինձանից։ Այո, մենք ունենք այդպիսի, ընդհանրապես շատ ծրագրեր ունենք։ Մենք ունենք ապագա մայրերի համար հատուկ դասընթացներ, մենք ունենք ապագա տնային տեսուների համար, որովհետև գիտեք բնական է դա։ Ես ինքս մեր տունը կա 4 դուստր ունեմ։ Եվ մանդամակից լինելով նրանք սովորում են, սովորել են եւ այլն չեն զբաղվել։ Եվ մենք հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի ճիշտ պատրաստելու, մթերքը ճիշտ ճանաչելու, ճիշտ պահպանելու, ճիշտ նախնական մշակում ենթարկվելու, ճիշտ պատրաստելու եւ ճիշտ սնվելու ձևերը ցույց տալու ապագա մայրերին կամ ապագա տնային տեսուներին։ Այդ թվում նաեւ տնտեսվարության հետ կապված նաեւ ձևերը։ Այո, այդպիսի ծրագիր կա եւ կարճաժամկետ եւ երամսյա, այնպես որ մենք ճկուն ենք այդ մասով։ Ծրագրերը անմիջապես մենք կարող ենք շուկան ինչ է պահանջում, ոչ թե շուկան է պահանջում։ Մենք այստեղ այդ բառակապակցությունը շատ չեմ ուզում օգտագործել շուկա պահանջել։ Մենք վերցրել ենք մի պատասխանատվություն, որի պարագայում մենք ենք հուշում, եթե չասել թելադրում, որ պարտավոր է հայ մայրը լավ սնունդ պատրաստել, լավ կերակրել, որովհետև մեր նախնիկ, մեր տատիկներ լավ են, այդ մաս շատ կարևորում էին այդ մասը։ Հիմա մի քիչ այդ կարևորության մասով մի քիչ հետընթաց ենք ապրել։ Եվ մենք անելու ենք ամեն ինչ, որ շերեփի կարգավիճակը վերականգնի ընտանիքներում։ Դա կարևոր։ Սա շատ լուրջ կարգավիճակ է, սա շատ լուրջ գաղափարախոսություն է, շերեփի կարգավիճակը։ Սա ընդհանրապես մի թեմա է, որ հաջորդ հաղորդմանը մենք կարող ենք թեմա թողնել եւ հաջորդ հաղորդմանը շարունակել շերեփի կարգավիճակ կոչվող այդ զգացողությանը նվիրել մեր հաղորդմանը։ Այո, մեծ մենք շարունակենք այդ։ Եկեք տեսնենք ինչ է դարձել։ Այստեղ հրաշք է կատարվում, այստեղ սննդի առումով հրաշք լինում է, կերակուր պատրաստելու առումով հրաշքներ լինում է, ահա հենց ներկա այս դրա համար են ջրահաց է կոչվում, հարցը արդեն պատրաստ է, չհասնես ինչու, ինչին է պատրաստ, Ես էլ կփորձեմ զարդարել։ Օ
Դուք չեք պատկերացնի ինչ բույր է գալիս։ Դա փոխանցել չէ։ Մի փոքր կողմի։ Այո, կարմիր գույնը բաց է։ Այո, ես էլ եմ հայքել այսօր կարմիր։ Շատ գեղեցիկ է, շատ։ Դե համիմաստ չեն խոսում։ Էսպես պարոն։ Ջրահաս, այո։ Շատ շնորհակալություն։ Ես ցանկանում եմ ձեզ, պարոն Մամուլյան, որ դուք շարունակեք ներկայացնել ազգային խոհանոցը ամբողջ աշխարհում։ Ես եմ շնորհակալ եւ ուզում եմ խորհուրդ տալ այսպիսի կերակրատեսակներ պատրաստելիս, բարեկամներ, ճաշակողներից հեռու պահեք կտրող, տակող գործիքները։ Այո, հեռու։ Ողջ եղեք, առողջ եւ գիտակից։ Իսկ մենք հավիտը։ Խոհանոցը այն ամենն է, ինչ մենք ենք։ Դա ազգայնականության, էթնիկական զգացողության ընդլայնումն է, անձնական պատմությունն է։ Եվ ուրեմն պահպանենք մեր ազգային արժեքներն ու ավանդույթները։ Ախարարատ, ախարարատ,